Manary, manary. Ay, si adızımız ye, Bobby. Manar, manar. Kalkan kırarsın. Ama, yetmiyor mu mesela? Dünyaya bak ya. Հես արա։ Բուղա տեսար իշքան վաղթե դո չխպիր ես խթի։ Ես գյորգի պահել ես ախան է տան մեզ ես պալի։ Բե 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 բե։ Դեղա միշել արոս ես ախան։ Դեսը բոբի, դեսը, դեսը։ Ուրա։ Բե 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 բե։ Դեղա տա� Ավրի ոպես, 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 ավրի